Bizim dostlar. Tahmin ve kapat. Yeter tahmin kapat. Yatmak çok çok. Yatmadan sana kusur veriyor bazen. Ben sana kusur veriyorum. Yatmak çok çok. Ես հասկանում եմ, որ ձեր բոլոր մտքերը գնահատական դատողությունների շարքում են գրավորվում բացառապես։ Եվ ասեմ հետևյալը, եթե ձեր տրամաբանությունը ձերն են և փոխում որպես մտածել, սկսած ազգային ժողովրդական առավելից մինչև մեր երկրի նախարարի ցանկացած միտք կարելի է ձևակերպել ինչպես որ ուզում եք process կստանաք։ Այնպես որ հանգիստ եղեք, որևէ խնդիր չկա, մենք իրավական մեջ ենք, մենք էլ չենք պատմելու, կերնիշ ազատության հրապարակում հանրարավաճեն ազատ, հանրար, որեքի շիտ մնաք։ Կամ է կարձը։